Samsung Galaxy A54 վրայի կոդը մոռացել են ու բերել են, որ կոդից բացենք։ Չենք խոսա ինֆորմացիա պահելու մասին, որովհետև ես պես տարբերակ չգիտեմ, եթե կոդը ընկած է, всё, իրան բացելու տարբերակը ֆորմատ ընելով է։ Կնոպկեկի միջոցով Wipe Data Factory reset կենենք, ինչ որ ես կենեմ, ուշադիր նայեք, Samsung-ների 99%-ը այս վիճակով հնարավոր է բերել սկզբնական վիճակի։ Բայց ինք մեզի չի ազատ է կոդերից, նայեք, Wipe Data Factory reset կենենք, որ հեռախոսը գա նախնական տեսքի, բայց կոդերը հլա իրա վրա է, մի օր միանա ցույց կտամ։ Ու լավ լուրս եմ սաղիդ համար, եթե հեռու եք մեզանից ու կուզեք Samsung-ի կոդեր բացեք, հեռակա կարգով հնարավոր է այդ ամեն ինչը կազմակերպել, դիստանցիոնի տարբերակով հանգիստ կրնաք դիմեք, թե գործենողները, թե կլիենտները, հաճախորդները, մի խոսքով, այս վերաբերում է բոլորիդ ու համակարգիչ ունենալը պարտադիր չէ։ Նայեք, տալե տամ, հա, զբռոսից հետո տեսեք, որ այդ կոդերը հլը իրա վրա է։ Ինֆորմացիան չնջված է այս պահից սկսած, այնպես որ ինֆորմացիայի մասին չենք խոսա։ Տեսեք, այդ նույն կոդը կամ Google account-ը կուզե, տեսեք, всё, ու հեռախոսը չի ակտիվանա։ Բացվում է օֆիցիալ ձևով, բացվում է իդեալական, որից հետո աշխատում է ամեն ինչ, ոնց որ այս դեպքում։ Եթե դուր եկավ, լայք կդնես, աշխատում ենք Գյումրիում։